Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի հայտարարությունը, գհիմնանորոգ Տիախալքալակի գետրոնական ճանապարհը, Ռուսաստանը անհանգստացած է միջին արևելքի քրիստոնյաներու զանգվածային արտաքսմով, Պուտին, Անկարան Ոշինգտոնի Թեսվանին գոչերը փոխարգելու ներկայացուցիչներու բալադի կողմէ ընդունված երկու փանացևերը, Սուրյական հակամարտության կողմեր առաջին անգամ լալով մեկ սեղանի շուրջ նստեր են։ Ժամանակակից դասականներ Փարադոնը Հայաստանի մեջ կհյուրընկալի մեծանուն կոմպոզիտորներ և մենակատարներ։ Ողջույն, ասկային ժողովի ներս հարցազրույց ունեցան ասկային ժողովի պատգամավոր Մարի Լոսյանի հետ, մենք նաև ընդրադարձանք Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսի ներկայացուցիչներու բալադի կողմէ ճանաչման հարցին, որու մասին տեղեկացանք երեք։ Ուստի ես կցանկանայի նախագահական խորհրդի, ասկային խորհրդի, խորհրդարանի և մեր կառավարության անունով ասել, որ մենք ողջունենք այս ճանաչումը և շատ լավ գիտենք, որ այս ճանաչումը պետք է ընդունվի Սենատի կողմէ, այնուհետև վավերացվի նաև նախագահին կողմէ։ Այս ճանաչման մեջ կարևորն այն ժամանակահատվածն է, որ նշված է փաստաթուղթով 1915-1923 թվականները, ինչը կնշանակե, որ Փնիկայի ժողովրդին թեմ ցեղասպանությունը շարունակվեր է նաև հայկական պետության տարածքին, ջանցված 1920 թվականի թաշնագից դերություններու կողմէ և կնքված ծևերի պայմանագրով 1920 թվականի օգոստոսի 10-ին։ Գրնանք ավելցնել, որ մենք ուղագյոր են, կապված ենք 1920 թվականի մայիս 11-ին Միացյալ Նահանգներու կողմէ Արևմտյան Հայաստանի տարածքին հայկական պետության ճանաչման հետ, հատուկ փանացևով, որուն ուժի մեջ թրեր է նախագահ Ուդրո Վիլսոնի կողմէ իրավարար վճիրի ստորագրումը։ Ահա թե ինչու սա առաջին քայլն է։ Մենք կողջունենք այս առաջին քայլը, կողջունենք նաև բոլոր անոնց, ովքեր մասնակցել են այս փանացևի ընդունման։ Շնորհակալություն, Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Գիշերը վերսկսել են Ախալքալակի գետրոնական ճանապարհի վերանորոգման աշխատանքները, շինարարները կկատարեն ասֆալտաբատման աշխատանքներ։ Այս պահին ավարտվել են Դավիսո-Բուլեփա, Տարբինյան, Խաչմերուգեն մինչև քաղաքի թիվ 4 դպրոց հատվածի աշխատանքները։ Հակառակ հարևանությամբ ապրող բնակիչներու թշկողություններուն կապված ծանր մեքենաներու աշխատանքներուն պատճառով հարաճացած աղմուկին, ըստ Կապալարու ընկերության ներկայացուցիչներուն, ասֆալտաբատման աշխատանքները երկար չեն դևեր։ Ընդհանուր առմամբ կվերականգնվի Ախալցխան Նինոցմինթա մեքենաներու ճանապարհի 16 կիլոմետրի հատվածը։ Ռուսաստանը անհանգստացած է միջին արևելքի քրիստոնյաներու զանգվածային արտաքսմամբ, այսօր մասին ասել է Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Բուդապեշտի մեջ միջին արևելքի քրիստոնեական եկեղեցիներու ղեկավարներու հետ իր հանդիպման ժամանակ, գահայտնե Ter.am-ը։ Ռուսաստանը համար և հետևողական չանքեր կգործադրի միջին արևելքի մեջ խաղաղություն և գայունություն հաստատելու համար, ինչպես հայտնի է, մեր երկիրը շատ բաներած է պայքարելու համար այն համընդհանուր չարիքին թեմ, ինչպիսին ապեկչությունն է, ինչպես միջին արևելքի մեջ, ընդհանրապես և Սուրյո մեջ մասնավորապես, նշել է Ռուսաստանի նախագահը։ Պուտինը ասել է, որ հիմա միջին արևելքի քրիստոնյաները կգտնվին շատ ծանր իրավիճակի մեջ՝ սպանություններ, բռնություն, կողոպուտ։ Մենք ականատես կլանք միջին արևելքեն քրիստոնյաներու զանգվածային արդաքախտին, սա մեզ չի գրնարչան հանգստացնել, ընդգծել է ան։ Անկարան Ոշինգտոնի Թեսվանին գոչերը փոխարգելու Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադի կողմէ ընդունված երկու փանացևերը, որոնք Թուրքիոյ բաժամիջոցներ կսահմանեն, Սուրիա ներխուժման և Օսմանյան գայսրության կողմէ մեկ թարարաչ հայերու զակվածային սպանությունները, որպես ցեղասպանություն ճանչնալուն առիթով։ Անադոլու լրատվական գործակալությունը կմեջբերէ Թուրքիո արտգործնախարարության անվան աղբյուրները, նշելով, որ չորեքշաբթի օրը Ամերիկա Միացյալ Նահանգներու թեսպան Դեյվիդ Սեթերֆիլդը հրավիրվեր է լսելու համար Անկարայի քննադատությունը երկու փանացևերուն վերաբերյալ։ Թուրքիան կընդունի, որ առաջին աշխարհամարտի դարիներուն շատ հայեր սպան նվեր են Օսմանյան ուժերու կողմէ, բայց կհերքէ այն բնդումները, որ 1.5 միլիոն հայեր սպան նվեր են ենթարկվելով ձրագրված ցեղասպանության։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադը ցայներու քերակշիռ մեծամասնությամբ ընդունեց հայրու թեմ իրակորձված ցեղասպանությունը ջանցող թիվ 296 փանացևը։ Չորեքշաբթի օրը Թուրքիո նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի ելույթ ունենալով նշել է, որ Հայաստանի փանացևը արժեք է Անկարայի աչքին և որ Թուրքիան այդ չի ճանչնար։ Ան նաև նշել է, որ Թուրքիո խորհրդարանը կպատասխանեն նոր փանացևերուն առանց մանրամասնելու։ Թուրքիո արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն նույնպես մերժել է հայկական փանացևը որպես պատմությունը քաղաքականության մեջ օգտագործելու օրինակ։ Երեքշաբթի օրը բալադը նաև ընդուներ է օրինակիցը, որով գոչ կնել լրացուցիչ պատժամիջոցներ կիրառել Թուրքիո նկատմամբ քրտինյալներու թեմ կատարած հարձակման համար։
Ավելի քան 8.5 տարվա քաղաքացիական պատերազմեն հետո սուրիական հագամարտության գողմեր առաջին անգամ լալով մեկ սեղանի շուրջ նստել են։ Ժնևի մեջ իր աշխատանքը սկսել է սուրիական սահմանադրական հանձնաժողովը, որ մագի աջակցությամբ պետք է մշակել Սուրիո մայր օրենքի նոր նախագիծը։ Սուրիո հարցով մագի հադուկ փանակնած Քեյր Պետերսենը նիստի պատմման հայտարարել է դեղի ունենա պատմական իրադարձություն, այն փաստը, որ դուք պատրաստ եք երկխոսությունը սկսիլ հզոր հույսի աստագ է սուրիացիներու համար, հայտարարել է Թիվանակեդը։ Սուրիո սահմանադրական հանձնաժողովը կազմված է 150 ներկայացուցիչները, 50-ը սուրիական կառավարութենեն են, 50-ը ընդդիմութենեն, 50-ը քաղհասարակութենեն։ Այս մարմինը հրաչիգա ամիսներուն պետք է մշակե երկրի նոր սահմանադրության նախագիծը, որն ալ հետագային պետք է հիմք դառնա մագի Հովանիի ներքո ազատ ընտրություններ կատարելու։ Ժամանակակից դասական ներկոմպոզիտորական փառատոնը, որ պիտի գայանա նոյեմբերի 1-ին, աշխարհի տարբեր ծայրերեն Երևան պիտի բերե մեր օրերու նշանավոր կոմպոզիտորներ Ցիկան Չենին, Քշիշտով Պենտերեցկին, Ալեքսեյ Շորին, Գեորգ Սպելեցիսին, Ալեքսանդր Չայկովսկին և Քարլ Չենգինսին։ Անոնց պիտի միանա սիրված մայեստրո Դիքրան Մանսուրյանը։ Արմեն Պրեսի հաղորդմամբ փառատոնային համերգներն յուրաքանչյուրը պիտի նվիրվի կոմպոզիտորներն մեկուն։ Համերգներում պիտի ներկայացվին հեղինակներու ստեղծագործությունները։ Ժամանակակից դասական ներկոմպոզիտորական փառատոնի կազմակերպիչներն են Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախումբը, Եվրոպայի աջակցության մշակութային հիմնադրամը։ Փառատոնը կգայանա Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության աջակցությամբ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մասունք Տաշկինակներով բար։Ժողովրդական պետական ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության 60-ական գայքեր չեն, մնացեք խաղաղությամբ։